ես առաջարկում եմ սակայն քրեական դերում արդեն գործընկերներ ով է կողմ որ նախագիծը մենք ընդունենք առաջին ընթերցմամբ նաև պայմանով բնականաբար որ առաջինից երկրորդին դասում այս հարցերը բոլորը քննարկեն դեմ չկա Եվրոպա բարեբախտաբար էլ ելույթ իրավունք չունի, դրանը լսել եմ։ Ես հասկանում եմ ձեր քաղաքական դիրքորոշումը, ողջունում եմ, թե եւ համաձայն չեմ։ Այնուամենայնիվ, առաջարկս հետեւյալն է։ Պետաիրավական հանձնաժողովի նիստում հարցերը քննարկվում են, իհարկե նաև քաղաքական, բայց նաև քաղաքականը ապրելու ինքը ունենում է կոնկրետ իրավական հիմքեր։ Հիմա ձեր իրավական հիմքերի հետ կապված մենք ներկայացնում ենք մեր դիրքորոշումը։ Լսեք, ժողովուրդ, հանգիստ, ձեր դրությունը։ Մենք ներկայացնում ենք մեր դիրքորոշումը եւ այդ դիրքորոշման հետ կապված փաստարկներ են ներկայացնում։ Եթե փաստարկները ձեզ չեն բավարարում, ուրեմն դուք դեմ կվերգեք։ Ես ձեզ չեմ ուղղում, Պարոն Պետրոսյան, սա ռետորական հարց է, հետևությունները ինքներդ արեք։ Հիմնականում քուտակ արտահայտում, սա երկչի ոչ է բանը, բայց այս ձեռնբայի հիմնանալու է։ Այդ ինքնամենապատակ չէ ձեռնական չէ։ Այսինքն դասկերիչան մենք նախագծի յուս դրույթների կողմ են, նաև դեմ չեն այն նպատակի ինչի համար որ ներդրվում այս նախագիծը, ներդրված է, եւ նաև դրույթ դեմ չեն այդ բոլոր դրույթների, բայց քանի որ մեզ հուզող հիմնական հարցում հաստորեն կառավարությունը նշողական մտածումի այս առումով, այսինքն եթե մենք դեմ կգրքենք, դա պետք է նշանակի, որ մենք ամբողջությամբ դեմ ենք այս նախագծի, սա է հիմնականը։ Այսինքն մենք արժեքավոր բան ենք տեսնում, բայց կողմ չենք ընկնում, որ կնո մեզ հուզող գլխավոր մտածողությունը չի անհետանում։ Էսա մեր, թե չէ այստեղ ավելի շատ ոչ թե քաղաքական կոմպոնենտ կա ձեռնապահքարտությանը, այլ զուտ իրավական։ Շնորհակալություն։ Հարցը բարձր, հաջող հարցի մասին կարող եք